Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այդ պատճառներով թույլ չեն տալիս, որպեսզի փաստաբանները ներս մտնեն եւ իրականացնեն այդ անձանց պաշտպանությունը։ Արագածոտնի թեմի հոգեւոր առաջնորդի գտնվելու վայրի մասին որևէ մեկը որևէ բան չգիտի։ Ընդհանուր առմամբ ձեզ համար ընկալելի է ինչ է տեղի ունենում։ Հասկանալին հասկանալի է։ Այլ բան է, ասենք, ընդունելի է, թե ցավալի է, որևէ մեկնաբանություն, որևէ գնահատական ի զորու չենք անգամ տալու այս իրավիճակին։ Սա պարզապես մեզ հիշեցնում է հեռավոր 30-ական թվականները, երբ որ տեղի էր ունենում Հայաստանյաց Առաքելական եկեղեցու հանդեպ բոլշևիկյան տեռորը Արևելյան Հայաստանում։ Ես իմ ուսանողներին տարբեր առիթներով, երբ որ խոսել ենք այս թեմաներով, ասել եմ, որ հայոց եկեղեցին երկու ծանր հարված է ստացել։ Մեկը հայոց ցեղասպանության ժամանակ Արևմտյան Հայաստանում, երբ որ վանքեր քանդվեցին, ավերվեցին եւ հոգեւորականներ սպանվեցին, եւ երկրորդը 30-ական թվականներին, հատկապես կոլեկտիվացման շրջանում բոլշևիկյան տեռորի ժամանակ, երբ որ եկեղեցիներ փակվեցին, պահեստների վերածվեցին, հոգեւորականներ գնդակահարվեցին եւ ազատազրկվեցին։ Եւ սա երրորդ ալիքն է։ Սա երրորդ դեպքն է, որ տեղի է ունենում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, մեր հոգեւոր հայրերի դեմ իրականացվում է տեռոր։ Հիմա երկու սրբազանների ձերբակալեցին, կալանավորեցին, ազատազրկված վիճակում պահում են, հիմա անցել են Արագածոտնի թեմին, հաջորդ անգամ կանցնեն Շիրակի թեմին, հետո կանցնեն Գուգարքի թեմին, հետո մնացած բոլոր այդպես հերթով բոլոր հատկապես այն թեմերով, որտեղ թեմակալ առաջնորդները ցուցաբերում են քաղաքացիական կեցվածք, պարզապես մարդիկ քաղաքացիական կեցվածք են, բացի իրենց հիմնական առաքելությունից, որը կապված է դավանանքի հետ, որը կապված է եկեղեցու գործունեության հետ, նաև քաղաքացիական կեցվածք եկեղեցու հետ կապված հարցերում հանդես բերելու պատճառով այդ մարդկանց հալածում են։ Պարոն Սողոմոնյան, ուղիղ 3 օր առաջ Ադրբեջանի հոգևոր առաջնորդը կրկին մեղադրեց առաքելական եկեղեցուն, որ խանգարում է խաղաղության գործընթացին եւ 3 օր անց տեղի է ունենում այս գործընթացը։ Սա փոխկապակցված է, չէ, փոխկապակցված է, միանշանակ փոխկապակցված է, ես ասեմ ինչու։ Այս ամեն ինչ, ինչ որ հիմա տեղի է ունենում, այստեղ կատարվում է եւ այստեղ եւ Սամվել Կարապետյանի հետ հակակոռուպցիոն կոչված դատարանում եւ կալանավայրերում, որտեղ որ մեր սրբազաններն են, եւ այս ամեն ինչը մի քանի բանի հետ է կապված, մի քանի իրար հետ փոխկապակցված գործընթացների հետ են կապված։ Առաջինը Նիկոլ Փաշինյանի իշխանություն պահելու գործընթացն է։ Նա հիմա ամեն գնով մտնում է քաղաքական կոնֆլիկտի մեջ։ Նրան անհրաժեշտ է քաղաքական կոնֆլիկտ, հատկապես ընտրություններից առաջ, այդ կոնֆլիկտային պրոցեսի մեջ ինքը միշտ լինում է մեդիա կենտրոնում, ուշադրության կենտրոնում եւ բացի այդ էլ ընտրություններին ընդառաջ ինքը ահաբեկում է, ինքը վախացնում է, ցույց է տալիս, որ ինքը միակ մարդն է, որ քաղաքականությամբ է զբաղվում, ամենաուժեղ տղան է եւ մանավանդ այն ֆոնին, որ հատկապես արտախորհրդարանական դաշտում խմբավորման, միավորման, առհասարակ հասարակական հանրային քաղաքական միավորման գործընթացները հապաղում են, այս պարագայում ավելի շատ ճնշելով, ավելի շատ ահաբեկելով մարդկանց մեծ զանգվածներին հեռու է պահում ընտրական վարքագծից, հեռու է պահում ընտրական գործընթացից։ Իր նպատակը սա է, որ քիչ մարդիկ մասնակցեն ահաբեկման, ճնշման պատճառներով եւ ինքը կարողանա ավելի լավ պայմաններ ապահովի վերընտրման համար։ Ինչ կապ ունի սա Փաշազադեի հետ ձեր ասած, ինչ կապ ունի Ալիևի հետ, ինչ կապ ունի Էրդողանի հետ։ Կապը հետեւյալն է, որ նրանք եւս փայատեր են այս գործընթացի մեջ, նրանք ամենաանմիջական շահագրգիռ կողմերն են, որպեսզի Փաշինյանը վերընտրվի, որովհետև Փաշինյանը այն մարդն է, որը որ կոտրում է Հայաստանի բոլոր դիմադրողական ռեսուրսները, լինեն դրանք քաղաքական, քաղաքացիական, հոգևոր, մշակութային, կրթական, բոլոր ռեսուրսները, որոնց հետ կապված կա ազգային արժանապատվություն, ազգային դիմագիծ, գաղափարը, այդ բոլոր ռեսուրսները կոտրում է եւ տանում է Հայաստանը թուրանական միջանցք դարձնելու այդ հայտնի ուղղությամբ է տանում Հայաստանը եւ շատ շահագրգիռ են նրանք, որ այս ամեն ինչը տեղի ունենա եւ նրանք անընդհատ զուգորդում են ճնշումը, ահաբեկումը Փաշինյանին ստիպելով, Փաշինյանն է, նրանք Փաշինյանին են քթից բռնած տանում բերում, Փաշինյանն է ժողովրդին է քթից բռնած տանում բերում։ Պարոն Սողոմոնյան, այս ամենը կանխելու համար ինչ քայլ է անհրաժեշտ անել, ինչ ճանապարհներ եք տեսնում, որպեսզի օրինակ այս գրոհը դադարեցվի եկեղեցու եւ հոգեւոր դասի նկատմամբ ու առհասարակ այս գրոհը երկրի դեմ։ Եթե կոնկրետ այսօրվա գրոհի մասին է խոսքը, ցավոք սրտի այս պահին որևէ լուրջ քաղաքական եւ քաղաքացիական գործընթացի նախադրյալներ չեն երևում, բայց սա շարունակական է լինելու։ Հայտնի է, որ սա շարունակական է լինելու։ Ինչպես ասացի, հաջորդ թիրախը լինելու է, օրինակ ասենք, Շիրակը, հետո Գյումրի, Գուգարքն է լինելու եւ այսպես գնալու է։ Որպեսզի կարողանանք ինչ-որ միջնաժամկետ հեռանկարում դադարեցնել, վաղը չենք կարող դադարեցնել, մյուս օրը չենք կարող կամ մի շաբաթ հետո, մի ամիս հետո չենք կարող դադարեցնել։ Բայց մենք այս մասին հայտարարություն արել ենք, ՀԱԿ-ն հայտարարություն արել է, որ արտախորհրդարանական քաղաքական ուժերի համախմբում դաշինք է անհրաժեշտ ընտրություններին ընդառաջ անելու ամեն ինչ, որպեսզի լինի բարձր մասնակցություն եւ ձայների փոշիացում թույլ չտալ։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը չունի այն ռեսուրսը, որ կարողանա բարձր մասնակցության պարագայում 50% եւ ավելի ապահովի, անգամ իր գրպանային ուժերի հետ միասին։ Ինքը այդ ռեսուրսը չունի։ Եւ հիմա շատ կարեւոր է ճիշտ կազմակերպվելը արտախորհրդարանական բլոկի տարբեր ուժերի եւ տարբեր խմբավորումների, միավորումների, հա, քաղաքացիական, ովքեր որ հավակնություն ունեն քաղաքական դաշտ մտնելու, ճիշտ փոխդասավորություն իրականացնելը եւ Փաշինյանին զրկել ընտրվելու հնարավորությունից։ Սա է, միջնաժամկետ է, էս է մեր պատկերացրածով լուծումը սա է։ Այսօր կոնկրետ գրոհը խափանելու, այսպիսի գործողությունների դեմ կանգնելու ռեսուրս եւ դրա նախադրյալները ցավոք սրտի կարճաժամկետ հեռանկարում չեմ տեսնում, բայց ամիսների հեռանկարի մեջ տեսանելի է։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն։